Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն «Աշխարհայացք» հաղորդաշարից։ Վեմ ռադիոյի «Աշխարհայացք» հաղորդաշարի տաղավարում երգիծանկարիչ Սուքյա Թորոսյանն է, նրա հետ կզրուցի Արաք Սպողոսյանը։ Պարոն Թորոսյան, երբ ձեր կենսագրականն էի նայում, ծնվել եք 1959 թվականին, և ահա տեսնում եմ 1962-ից 91 թվականներ եղել եք Սպենդարյանի անվան օպերայի թատրոնի դերասան։ Մտածեցի, որ երևի սխալմունք է եղել այս 62-ը, որովհետև եթե 59-ին եք ծնվել, խոսքը 3 տարեկանի մասին է։ Իհարկե սխալ է գրված, որովհետև ոչ թե 62, այլ 61 թվին, որովհետև ես 2.5 տարեկան էի, որ տարան ինձ բեմ։ Ահա թե ինչ։ Այսինքն դեռ մի բան էլ ուշացած են գրել։ Չէ, ես եմ ասել, որ թե մի քիչ։ Հայրս չգիտեր, որ ես 2.5, այսինքն ոչ թե չգիտեր, այլ արդեն ինձ 3 տարեկանի տեղ էր դրել, որ կարող եմ մասնակցել։ Այսպիսի փոքր դեր կար Մադամ Բատերֆլայի մեջ, այն ժամանակ Չոչոսան էր կոչվում, փոքր երեխայի դերն է, որ մայրը, չէ՞ որ ինքնասպան է լինում, շատ ողբերգական մի ինչ-որ տեսարան, բացի դրանից երկրորդ գործողության մեջ էլի կա, այնպիսի մի տես սա, որտեղ միայնակ պետք է խաղա դրամը, ռեժիսորը խնդրել էր, որ 3 տարեկան լինի։ Հայրս չգիտեմ ինչին ձեր տարել, ես 2.5 էի, այսինքն կես տարին երևի բան չի ասում, բայց խոսքը ոչ թե տարիքի մասին է, այլ ոնց ընկա այդ շրջապատի մեջ ու երկար ժամանակ մնացի, որտեղ օպերային թատրոնում ինձ շատ էին սիրում, բոլոր փոքր դերերը ինձ էին տալիս, որ ես խաղամ։ Բավականին շատ ռեժիսորներ եթե աշխատել, հաստատ երկել եք։ Մի քիչ ամբագորգոր ասել երկել եմ, որտեղ փոքը արիա էր, բայց դերը մեծ էր։ Լեբլեվիչի հորորաղա, այսինքն Չուխաջանի անմահ օպերետան Լևոնյանի բեմադրությամբ, ինքը պետք է համարյա պրավալի գնար, որտեղ ոչ դեկորացիաներն էին հասցնում, ոչ երգիչներն էին պատրաստ, և սցենարը նոր էր։ Դա որ թվականն էր։ 88 թվականն էր։ Զարթոնքի տարիներ, ժամանակ չունեինք օպերա առանձնապես։ Ուրեմն միտինգներն էին, մենք էլ ներս էինք միտինգ անում, որտեղ այնտեղ հորորաղայի արյան, որը որ շատ համանչու էր այդ ժամանակաշրջանի, մենք աշտողմի զավակներն ենք, մենք ներսում էինք երգում իրեն դրսում։ Եվ ես դե պապայի կերպարն եմ մարմնավորել, որը որ եթե սուտ չասեմ, նույնիսկ տեքստը ամբողջությամբ ես գրեցի, այսինքն ոչ թե ես գրեցի, այլ Տիգրան Լևոնյանը տվել էր ընդհանուր սխեման, այսինքն ինչ պետք է լինի, իմպրովիզացիայի կարգով որոշ բաներ սկսեցի փոփոխել, դեռ արդեն մի քիչ ազատության շունչ չէին զգում, հա, ուզում ենք նույնիսկ բեմը վերածել ուրիշ հարթակի, այսինքն Տեր-պապայի լեզվով մի փոքր բոգ ժողովրդի, հա, անունից։ Սա շատ հետաքրքիր հումորով ընդունվեց, և ես երբևիցե չեմ ասել, որ ես երգիչ եմ, ես ինքս դասավանդել եմ կոնսերվատորիայում օպերային պատրաստականության բաժնում, օպերայի երգիչներ ենք պատրաստել, ես ռեժիսուրայով եմ զբաղվել, և փոքր հատվածներ էինք բեմադրում նաև դիպլոմների համար։ Բայց մինչև վերջերս էլ բեմադրել եք ինչ-ինչ օպերաներ։ Այո, ես բեմադրել եմ, դե իմ սիրած օպերան, քանի որ ես ծնված օրվանից, այսպես ասած, լսել եմ Պուչինի, և Պուչինի ինձ համար դա գագաթնակետն է երաժշտության։ Ինչու՞։ Որովհետև ես այդ բարուրի մեջ եմ մեծացել, էլ ինձ թվում է, եթե մարդ ինչ-որ մի երաժշտական միջավայրում է մեծանում, հա, եթե ռաբիզ լինի, ես չգիտեմ, ամեն ինչը ազդում է հետո երեխայի ճաշակի զարգացումը։ Այսինքն Պուչինիի տակ եք մեծացել։ Այո, ես իմ օրորոցայինը եղել է Պուչինը, և ինձ համար ամենագագաթներից մեկը, իհարկե Վերդի շատ եմ սիրում, Բերլիոզ եմ սիրում, այսինքն շատ կան կոմպոզիտորներ, բայց երբ որ Պուչինի եմ լսում, արդեն բանականություն ուսեմ նույնիսկ կորսը։ Օբյեկտիվ չեք կարող այլևս լինել։ Եթե ընտրության հարց լինի, միայն և միայն Պուչինի ես կասեմ։ Պարոն Թորոսյան, ընդհանրապես օպերային մշակույթը որպես հանդիսատեսային մշակույթ, Հայաստանը խորհրդային տարիներին իսկապես ուներ այդ մշակույթը, թե ասենք դե այն ժամանակ բոլոր հանրապետությունները պիտի ունենային օպերայի թատրոն, և ուզեինք չուզեինք պիտի արվեստի այդ ձևին էլ ինտեգրվեինք։ Ուրեմն եթե մենք պատմությունից վերցնենք, Չուխաջանը 19-րդ դարի վերջերից, այո, մեզ մոտ սկսվեց, այսինքն հիմնադիրներից անելի կոմպոզիտորներ, հարցը դա չի, հարցնայ որ մենք թատրոն սիրող ազգ ենք, նույնիսկ մեր եկեղեցական ծեսերում թատերականացված էլեմենտներ ունենք, մենք օպերաներ ստեղծել ենք, և վատ չենք ստեղծել,
Գիտեք ինչ, որտեղ այդպեսի կարծիք էլ կա, որ ասում են, դե գուսանական աշուհական երաժշտության հիմքի վրա են մեր օպերաները ստեղծվել եւ լուրջ չեն այդ իմաստով որպես օպերա։ Հենց աշուհական մակարդակի ինչ որ խոսակցություններ են բարում, որովհետեւ շատ հին մշակույթ ունենք եւ երաժշտական եւ կերպարվեստի մեջ եւ փիլիսոփայության, հայկական փիլիսոփայության դրոցն եմ ուզում հիմա վերականգնվի, փնտրում եմ այն մարդիկ ովքեր որ դրանով զբաղվել են, զբաղվում են, շարունակում են զբաղվել, որտեղ հիմքերի հիմքը դա փիլիսոփայությունն է, ազգային փիլիսոփայությունը։ Հետո նոր դա դառնում է կոսմոպոլիտ, այսինքն եթե Արամ Խաչատրյանը գրում է Սպարտակ բալետը, ինքը կտորներ ունի, որ Քոչարի երաժշտությունն է գնում, այսինքն վերամշակված Քոչարին է։ Լեռնացիների պար, այդպես է կոչվում, բայց երբ որ լսում ես, միանգամից հասկանում որ սա Քոչարի է։ Բայց դա չի նշանակում, որ դա հայկական ազգային դառա, դա արդեն դառա համամարտկային արժեք։ Այստեղ վերաբերմունքի հարցը, նայես ոնց ես վերաբերվում, ոնց ես մատուցում, իսկ օպերային արվեստը, բալետային արվեստը դա մի օրում չի ստեղծվում։ Պատահական չի, որ այսօր աշխարհի լավագույն բեմերում մեր օպերային երգիչներն են։ Եվ բալետի պարողները։ Իհարկե, եւ բալետի պարողները։ Այդ ամեն ինչը չես կարող ասել, որ մեր մոտ արհեստական է ստեղծվել, մեր մոտ արհեստական չի ստեղծվել։ Երբ որ օպերային թատրոնը ստեղծեցինք, մենք արդեն ունեինք երգիչներ, Շարատալյան, ես գիտեմ, եւ այլ, որոնք որ արդեն մեծ բեմերում երգում էին, եւ ոչ միայն ռուսական բեմերում, այլ նաեւ Լասկալայում ունենք մենք հայ երգիչներ, բնականաբար որոշ երգիչ երգչուհիներ փոխում են իրենց անազգան, որ ավելի հեշտ հնչի եւ ավելի մաչելի լինի, դե պոպուլիզացիայի խնդիրներ կային։ Միևնույն է, դա գենետիկորեն է փոխանցվում, դա չի կարող հենց այնպես ծնվի։ Ռուսական բալետի ակադեմիան այսօր, չգիտեմ ինչքանով մենք կարող ենք ասել, բայց չոր կրում է մի մարդոնը, որը որ արմատներով հայ է, այսինքն ազմաթի օրինակներ կարամ բերեմ։ Ուրիշ խնդիր մենք այսօր ունենք այն հանդիսատեսը, որ պատրաստ է օպերային թատրոնին մեջ կանգնել, հա, դիտել, նայել, դասերակվել։ Այսինքն պրոֆեսիոնալ հանդիսատես ունենալը, պահելը, կրթելը, պահելը մի կողմից եւ մյուս կողմից կրթել մեծացնելը, եկող սերնդի մասին է խոսքը, դա պետական գործառույթ է, դա պետության խնդիրն է։ Իա նշանակ, որտեղ խրախուսում ենք ինչը, խրախուսում ենք այն արվեստը, որ շատ արագ է, հա, այսինքն երաժշտություն կա, որ լսում եմ, ասում եմ, կաներեք, ես օրը 10 հատ կգրեմ դրանից, հա, որտեղ այնտեղ ոչի բան չկա։ Այդ սինթեզատոր հասկացությունը, որ մտավ երկհանության մեջ, շատ հիմա երկհաներ թողներ են ինձ, բայց կոճակը սխում են, իրանք կարող են գնալ սուրճ խմեն, երաժշտությունը ինքն իրան գրվում է, հոգևորը ընդհանրապես դուրս եկավ մեջտեղից, եկավ տեխնիկան, բայց դա արհեստականը, ոնց որ արհեստական ուտելիքը կգա մի պահ, որ մենք կզգանք, որ հոգևոր շատ սոված ենք, ցավալի է, բայց գալու է այդ պահը։ Ես չեմ ասում, որ դա ողբերգական ավարտ կունենա, հակառակը, երևի մարդկությունը իր մեջ էլի ուշ կգտնի, կսկսի նորից արադառնալ այն արժեքներին, որը որ ժամանակին կորցրել են, բայց հենց այդ մարդիկ, ովքեր որ պահել են, հա, այդ, այսինքն ամեն սերունդում, ամեն մի ժամանակ, ինչ որ մեկը կա կամ մի քանի օկի, 10, 30, 40, 100 օկի, որոնք որ անկախ ամեն ինչից ոնց է ընթանում, իրենք պահում են, պահում են ազգային արժեքներ, իսկ ազգային արժեքը դա միայն մեր դուդուկ բանը չի, հա, մենք ունենք դասական մեծ արժեքներ։ Ես որ հայ պատմությունը ուսումնասիրում նայում եմ, հիմա երբեմն ասում են ամեն ինչ հայկական, ասում ես չէ, ես ուզում եմ տեսնել, որ եթե ասում ենք հելենիստական, կա նաև հայկական հելենիստական, կա բյուզանդական հայկական արվեստ, որտեղ այդ արվեստների մենք շղթայի մեջ ենք եւ մասնակցել, եւ մեր, այսպես ասած, լումա ներդրել։ Այսինքն յուրաքանչյուր մեծ կայսրության մեջ ունեցել ենք մեր փոքր հայկական հետքը եւ տարածքը։ Հետք, այլ նաեւ մենք դոմինանտ թելադրողն ենք եղել։ Այսա մենք պետք է հասկանանք, որտեղ եթե բյուզանդական ենք ասում, պետք է ուսումնասիրենք, թե որտեղից է գալիս, հա, տարերը, հունական տարեր են։ Մենք պետք է նայենք, թե ասելիքը ինչ է։ Բազմավոլորտ է ձեր հետաքրքրություններով եւ ձեր կենսագրությունն էլ, երբ նայում եմ, կյանքի տարբեր փուլերում, տարիներին տարբեր բաներով եք զբաղվել, բայց անընդհատ ինչ-որ բաներ հիմնադրել եք. Ոզնիներ թատրոն, հետո Գավիթ թատրոն, հետո ասոցիացիա եք հիմնադրել երգիծանկարիչների, հետաքրքիր որակներ ունեք այս իմաստով եւ ցանկացած նույնիսկ ներկայացում, ես երբ որ ասում եմ, որ աշխարհում սա առաջի ուրեմն տեսակն է իր ձևի մեջ, երբեմն ծիծաղում են, ասում են,
հա դու ամեն ինչ ասում ես առաջին, ասում հա, օրինակ այս տարի էլի հիմա նորություն չասեմ, ամեն տարի մենք անում ենք փառատոն երգիծանկարիչների, որտեղ որ հրավիրում ենք մոտարապես 60-70 երկրներից երգիծանկարիչներին, որոնք որ իրենց աշխատանքներով մասնակցում են, քանի որ այս տարի որոշեցինք Գորիսում անել, իսկ Գորիսում սրահ չկա, Գորիսում լեռներ կան, լեռներ կան, եւ ինչ որոշեցինք լեռներում անել, Քարանձավում։ Ահա, ճիշտ եկա հետքով։ Եվ քանի որ Քարանձավում դու չես կարող նկար կախել, ուրեմն մենք որոշեցինք ինչ, պրոյեկցիոն համակարգով, այսինքն մենք պրոյեկտենք երգիծանկարները պատերին Քարանձավի։ Բայց ինքը շատ տխուր կարա լինի, որովհետև ինքը անշարժ։ Ուրեմն պետք է ինչ անենք, շարժական, այսինքն անիմացիա էլեմենտ մտցնենք։ Հիմա լինելու է հուլիսի 7-ին, 8-ին Գորիսի Քարանձավում։ Դա դեռ չի եղել։ Չէ, դա դեռ չի եղել, ուզում ասեմ, այն պրոյեկտը, որ աշխարում այդպիսի բան չկա, որ շարժական, այսինքն անիմացիոն ցուցահանդես լինի օնլայն։ Որտեղ գնալով, երբ որ ասես մի բան մտածես, իսկ հնարավոր է ասենք տեխնիկապես օնլայն սարքել, ինչու՞ չէ, այսինքն երգիծանկարիչը ուղարկում է իր աշխատանքը, մենք դա ուրեմն միանգամից համակարգի միջոցով մտցնում ենք եւ ասենք նոյի վերադարձ թեմանը մեկը, հա, նոյը երկրորդ անգամ իջել է Արարատի վրա եւ ինչեր կարող են նոյի նավից դուրս գալ, ամեն մի երգիծանկարիչ մի ձևի կպատկերացնի, պատկերացեք ասենք նոյի տապանի դռները բացվում են եւ այդտեղից սկսում են ինչ որ կերպարները, որոնք որ նկարել են եւ ուղարկում են օնլայն, սկսում են դուրս գալ։ Իսկ պարոն Թորոսյան, կա արգելված թեմա երգիծանկարչության մեջ, ասենք որ այդ դրան չի կարելի դիպչել, օրինակ ասենք տարիներ առաջ գիտեք Մուհամեդ Մարգարեի ծաղրանկարները տարածվեցին, պես պատկերացրեց, ինչ հարց եք ուզում տաք, իհարկե արգելք որևէ մեկը որևէ մեկին չի կարող դնել, հիմա հենց մեկը արգելել է, որ հիմա հենց ուղիղ եթերով հայհոյ եմ, չէ՞, ես ինձ թույլ չեմ տա, այսինքն այդ արգելքը ամեն մեկի մեջ պետք է լինի, դրա համար երգիծանկարիչ լինելու համար ամենակարևորը քաղաքացի լինես, դու զգաս այդ պարտականությունը, որ դու երկրի քաղաքացի ես եւ քո երգիծանկարը, ոչ թե ծաղրանկարը, երգիծանկարը պետք է ուղված լինի ոչ թե նսեմացնելու, ոչ թե ստորացնելու, ոչ թե մեկին ձեռ առնելու, ինչ-որ մի խմբի կամ մի բան, այլ բուժելու, այսինքն թերապևտիկ մոտեցումը։ Այ հենց հիմա հարմար է մեջ բերել հենց դրան վերաբերող թերապևտիկին ձեր մտքերը, որ թողել եք Facebook-յան ձեր էջում, ժողովրդին խորհուրդներ տալու համար շատ փոքր եմ, կարող եմ տեսակետ եւ ցանկություններ հայտնել, երգիծանկարչությունը խնդեցնելու արվեստ չի, ոչ էլ ծաղրանկար, հիվանդներին մենք չենք ծաղրում, այլ երգիծում ենք նախանշանները, մեր արվեստն առողջարար պրոֆիլակտիկա է, երբ ասում ենք մի ռաբիզացեք, նկատի ունենք մի հասցրեք այն չար սարկազմի, մի հիվանդացեք, ապրեք առողջ, եթե հիվանդացել եք, փնտրեք պատճառները, բարձի թողի հիվանդությունը բերում է անխուսափելի վիրահատության։ Այդ ես եմ գրել։ Պատկերացրեք, այո, կողքից լսվում էր։ Այո, արտակար, ես առաջ լավ զգացիք ձեզ։ Իմ խոսքը, այո, ես փշակավեցի։ Պաստորեն, շատերին վիրահատել եք, եթե բերում է անխուսափելի վիրահատության, հենց որպես իհարկե, երբ որ դու ժամանակին կոնկրետ ինչ-որ մի արատ ես տեսնում, ոչ թե ֆիզիկապես, այլ մի բան, որը որ հասարակության մեջ տեղ չպետք է գրավի, նախանշանները տեսնում ես, ասում ես, չի հասկանում, երկրորդը, երրորդը, չորրորդը, գալիս է մի պա, որ արդեն վիրահատությունը մենք չենք անում։ Այսինքն կարող է այսպիսի փուլային զարգացում լինել, բարի հումոր, ընկերական, հետո արդեն դեպի սև հումոր է գնում, սարկազմ է գնում։ Իհարկե, իհարկե, որովհետև նույն բուժման մեթոդները, չէ՞, սկզբից ասենք հաբեր են տալիս, պրոֆիլակտիկ, պրոֆիլակտիկ, ասում են մակրո չնչիչի, հետո հաբեր են նշանակում, հետո ինչ որ սիստեմաներ են մտցնում, այսինքն պետք է անպայման այե վերջում ասենք տեսնում ես դանակը, սա այդ պրոցեսն է, որ մենք բոլորս պետք է հասկանանք, սա երգիզանկարության հետ եւ առնչություն ունի եւ բոլոր մշակույթային ճյուղերում այսպիսի բան գոյություն ունի, եթե մենք թողնում ենք բարձի թող, ինչ որ շուղ դալինի քաղաքաշինություն տնտեսություն լինի, հա, արդեն պետքա հասկանանք, թե ուրա տանում, ու խնդիրը հենց դրանումն է։ Այ հիմա մենք բոլորս էֆորիայի մեջ ենք, ինչ լավ է, հաղթանակ եւ այլն եւ այլն, հիմա սպասում ենք, թե Նիկոլը ինչ պետք կանի, բայց այստեղ կարեւոր չի, թե ով է եկել, հա, մենք ինքներս ինչ ենք անում,
միայն գորալ, պահանջել, հա, ես չեմ ընդունում, որտեղ եթե իմ, ասենք, շենքի տակը աղբ են թափում, դա էլ հո ինչ-որ ղեկավարի հետ կապված չի, հա, այսինքն դա մենք պետք է հավաքենք, մենք պետք է պահանջենք, փոքր բանից է, չէ՞ կառուցվում, մենք գլոբալ բաներ ենք, արեք, բայց այդ գլոբալը փոքր բանից է, չէ՞ ստեղծում, այսինքն ժայռ ենք մենք, հա, լավ, բայց քար կա, չէ՞, այսինքն եթե քարը չլինի, այդ ժայռը չլինի, քարը առանձին կարա լինի, բայց ժայռը առանց քարի չի կարա լինի։ Երգիծական գրականությունը գիտենք, որ տարբեր դարաշրջաններում տարբեր հեղափոխիչ ազդեցություն է ունեցել մարդկանց մտածողության վրա, հեղաշրջիչ կարելի ասել նույնիսկ։ Մեր հայկական իրականության մեջ դե գիտենք Պարոնյան, Օտյան, ընկեր Փանջունին, Օտյանի եւ Պարոնյանի մեծապատի մուրացկաններ։ Դա համար դրանք դասական գրքեր, որ անընդհատ իմ աշխատա սեղանի վրա միշտ դրված է, ես օգտվում եմ եւ մեծ հաճույքով կարդում, երբ որ տխուր եմ լինում, երբ որ դրամատուրգություն չունեմ, իրանք միշտ հետս են, իմ ընկերներն են, շատերը չեն էլ հասկանում, իրանց դուր է գալիս, ասենք, ինչ-որ մի ֆրաս կամ ինչ-որ մի կարճ երկխոսություն, այսինքն ընդեղ ենքան հիմքային խորքային բաներ կա, որ սովորենք մենք այդ դեկորատիվ մասով բավարարվել, այսինքն եթե ուզում ես ինչ-որ մեկին ձեռ առնես, պետք է անպայման մի հատ ինչ-որ ֆոտոկոլաժ անես, շատ տգեղ ինչ-որ մի հատ մերկ մարմնով մեկի նկարաբերես դնես, ու ինչը շատ տարածված էր այս օրերին ֆեյսբուքյան էջերով, լայք ստանաս ու դու դրանով ադրենալին բարձրացնես, բոլոր ու դա ասես ծարանակար, ու ես ուզում եմ հայ հոյեմ այդ անողներին էլ, լայք դնողներին էլ եւ բոլորին, որովհետեւ դա հեչ կապ չունի, այսինքն սա արդեն դատական գործ է, եթե ուզում եք իմանաք, դատական գործ է, իրավունք չունեք։ Իհարկե Ֆրանսիայում, ես չգիտեմ որտեղ ինչ ասես անում են, հա, միանգամից, բայց մենք ինչ ենք վերցնում ֆրանսիական մշակույթի այդ ձևը, իրենք սովոր են, իրենք գիտեն, իրենք այդ կուլտուրան ունեն, եւ Շարլի Հեբդոյի ընդհանրապես թերթը ոչ մեկ չերել առնում, չեր առնում, այսինքն դա լավ ճարպիկ տրյուկ էր իր թերթը նկատելի դարձնելու համար, հենց իրանք արեցին այդ տերակտը, մյուս համարը մի քանի միլիոն ավել ծախվեց, այդ համարը հատուկ 100 եվրոյով ինձ ճարեցին, բերեցին, նայեցին, բան չկա, ոչ մի բան չկա, սա նույնպես բիզնես, ուրեմն անիվների վրա է դրված, որ ես էլի չեմ ընդունում։ Ասում եք, որ Հայաստանին պակասում է միայն մի բան, որ ամեն մեկը զբաղվի միայն իր գործով, եւ Հայաստանին խանգարում է թայֆայությունը, ամեն մեկը իր ծանոթին առաջ տանի, եւ մի միտք եք հայտնել, վախենում եմ, որ հայերը սխալվենք, սխալ տեղ գնանք։ Հետո տեսա Դավիթ Անհաղթի կարևոր միտքն եք մեջ բերել, երջանկության հասնելու համար ոչ այնքան արագություն է պետք, որքան ճիշտ ընտրված ճանապարհ։ Տեսնում եք այդ ճանապարհը։ Անշուշտ։ Եվ ո՞րն է դա։ Դա այն ճանապարհն է, որ ովքեր որ սկսել են, շարունակում են, բայց կա այսպիսի մի հասկացություն, որ ովքեր են սկսել։ Գիտեք, ինձ շատ են դիմում, ասում են, ինչ գործ ունես, լավ է, ով ինչ ուզում ա թողանի, դու քո համար հանգիստ ապրի, ինչ ես դու խառնվել մեր դպրության համակարգ ես վիճակ է, քեզ պետք ա, չէ, ինձ պետք ա, ինձ էլ ա պետք, ուրիշին էլ ա պետք, այո, դուք ասում եք ինչ ձև է, ես տեսնում որ շատ արագ ձևով պետք ա, ուրեմն մեր դպրության ամբողջ ձևը փոխվի, եւ ոչ թե վերցվի, ասենք, ինչ որ Արտասամանյան ինչ որ մի ձև, մենք ունեցել ենք, եվ օգտագործելով ժամանակակից տեխնոլոգիաները, օգտագործելով ժամանակակից հնարավորությունները, քանի որ մենք երաշխիքության մեջ ենք մտնում հիմա, որը որ պետքա միանգամից մենք եթե այսօր չանենք, վաղը կկորցնենք շատ բաներ, ինչի որովհետև տեխնիկան այսօր ինքնա թելադրում, հա, այսինքն այսօր հեռախոսի Google-ը ինչ որ բաներ ունի, որ քարտող արա, որ դու մեկ շաբաթ քո ծրագիրը տասում ես, ինքը կապնվում է, ես չգիտեմ այնտեղ ինչ որ քո փոխարեն գործերա կատարում, բնականաբար դու արդեն սկսել ես վստահել տեխնիկային, դու այսօր բազմապատկում չես մտածում 5 անգամ 5 ինչ անում, երկրներ կա որ ընդհանրապես հանել են այդ առարկան, որտեղ պետք չի, որտեղ ունես կալկուլյատոր, այսինքն մենք ամբողջությամբ վստահում ենք տեխնիկային, սա ինչի՞ց է գալիս, ուրեմն քաղաքակրթությունը զարգանում է հետևյալ ձևի, ընդհանրապես ճիշտ ձևը փիլիսոփայություն, որը ստեղծում է ինչ որ մի միջավայր, փիլիսոփայությունը իր հետ բերում է նաև միջավայրի ձևավորում, եւ արվեստ, այսինքն արվեստի միջոցով, որ այդ փիլիսոփայությունը հասկանալի լինի, այսինքն ինչի ինչպես է, այո, եւ հետո նոր գիտության, որտեղ գիտությունը արդեն պետք է գործիք դառնա,
20-րդ դարում։ Ծառայի ինչին եւ ինչպեսին։ Այո, այո, 20-րդ դարում մենք այդ ամեն ինչը հեճարեցինք։ Լենինիզմ, կոմունիզմ, բան, ասենք սա փիլիսոփայություն, դա փիլիսոփայության հետ կապ չունի։ Մարքսիզմը ինքնընդհանրապես տնտեսագիտական ինչ-որ բաներ են։ Գնացինք դրա հետ ինդուստրիալիզացիա եւ այլն, հետո արդեն գնաց մրցակցություն, պետք է Ամերիկայում ավելի շատ ստեղ գործարանները շատ եւ այլն։ Մենք չհասցրեցինք փիլիսոփայությունը ձևավորել։ Հետո եկավ Էյնշտայնը, ինքը ընդհանրապես կապ չունի այս ամեն ինչի հետ, ասաց ամեն ինչ հարաբերական է։ Հիմա արդեն ամեն ինչ հարաբերական է։ Այդտենց չի։ Մենք չունենք փիլիսոփայություն։ Այ եթե մենք կվերածնենք մեր փիլիսոփայությունը, ոնց որ Նարեկացին այսօր մենք ասում ենք աղոթագիրքը, նրա մեջ շատ հզոր փիլիսոփայություն կա։ Մենք պետք է տեր կանգնենք։ Ինքը խոսում է բացարձակի մասին, այսինքն Աստծո մասին, եւ ոնց բացարձակին հասնես, այսինքն դու բոլոր մեղքերը քո վրա պետք է վերցնես, ճանաչես, ճանաչես նոր, այսինքն ստեղ մենք նույնիսկ չենք էլ ուսումնասիրել, հա, այն ինչ որ ունենք մեզ երևի մի 10-20 սերունդ հերիքա միայն ուսումնասիրելու համար։ Հին մարդը ձեր ասած ձևով էլ հենց ապրում էր, լինի դա հին հելլենը, լինի հին ռոմեացին, հույնը, չգիտեմ, եւ հին հայը։ Այո, այո, եթե քրիստոնեությունը ես համարում նաեւ փիլիսոփայության ինչ որ ձև, այսինքն նախ աշխարհայաց, աշխարհայաց դավանում, հետո սկսվեց դրա շուրջ ձևավորվելը եւ ճարտարապետությունը, մշակույթը, այսինքն դա բնական ընթացք է, որը որ ցույց է տալիս, թե ինչպես պետք է զարգանա։ Երբ որ այսօր մենք ավելի շատ արհեստական բանականությանն ենք վստահում, էլի մեր ստեղծածներ, չեմ ասում, բայց ես չգիտեմ ով է ծրագրել, ինքն էլ ինչպես է աշխատում այդ արհեստական բանականությունը։ Եվ ինչ աշխարհայացքից է բխել դրա անհրաժեշտությունը։ Չէ, ձեզ ինչ է դուր գալիս, հա, ձեզ ինչ է դուր գալիս, ինքը դրանից ելնելով է ձեզ մատակարում։ Այսինքն դու ստեղծում ես վիրտուալ աշխարհ, որի մեջ արդեն դու քեզ չակերտների մեջ երջանիկ ես զգում եւ առանձնանում ես ընդհանրապես հասարակությունից։ Այսօր մարդ միայնակ է եւ որ այսքան մարդ հավաքվեց, որտեղ մենք կարոտել էինք իրար, ընդհանրապես կարոտել էինք եւ շարունակում են կարոտել։ Այո, մենք որտեղ ասում մի հատ էլ հավաքվենք, մի հատ էլ, որտեղ այդ տուփից հետո միանգամից տեսնես շուտ, յա, վայ, կենթանի մարդ էլ կա, վայ, կարելի է գրկել, կարելի է համբուրել, հա, այս սա սայա վերածնունդը, բայց նորից գնացինք էլի տուփերի մեջ։ Ասածս նաև որ այն ծրագիրը, որ ես հիմա մշակում եմ, կրթական ծրագիրը, նաև տղաս ընդգրկվեց, երկրորդ տղաս ընդգրկվեց։ Եթե իրանք էլ չկարողանան թորներս կարող, որտեղ իրանք էլ են սկսել հասկանալ, թե ինչի մասին է պապիկը ասում, որտեղ վտանգը իրոք կա, շատ մեծ վտանգ կա։ Որտեղ կարողա մենք հայտնվենք այնս իրավիճակում, որ իրոք խոտ լնենք, խոտ բարի բունի իմաստով։ Մենք մեզ լավ ենք զգում, ամեն ինչ լավ է, սա կործանարար է ոչ միայն ազգի, ընդհանրապես ամբողջ աշխարհի համար։ Բա ո՞նց եք պատկերացնում դրան շրջանցելը կամ շրջանցելը չէ, հենց այդ տեխնոլոգիաները օգտագործելով։ Այսինքն միտքը, աշխարհայացքը բերել առաջի պլան, ոնց որ նախկինում էր։ Իհարկե, իհարկե, կարևոր հարցերից մեկը, որ այսօր դա եմ ուզում բանաձևը գտնել, մարդու բանականության կարգավիճակը բնության մեջ, քանի որ մենք այդ մշակույթը կրողներից մեկն ենք եւ պետք է հասկանանք մեր կարգավիճակը բնության մեջ, որն է մեր սահմանը, ինչն է թույլատրելի, ինչը թույլատրելի չի, կամ ինչն է տրված, ինչը տրված։ Եվ շատ բանաձևեր արդեն գտել ենք, չեմ ասում 100% դրա պատասխանը ունեմ, բայց արդեն ճիշտ քայլի վրա։ Մի բանաձև էլ Աստվածաշունչն է տալիս, նոր կտակարանը, ասելով ամեն ինչ ինձ կարելի է, բայց ամեն ինչ չէ, որ օգտակար է ինձ։ Գիտեք ինչ, հենց Աստվածաշնչի մեջ բավականին շատ խորը մտքեր կան, շատ հետարքիր գաղափարներ կան, որ կամ մենք սխալ ենք մեկնաբանում, կամ սխալ ենք հասկանում, օրինակ բաների սկզբանը, հա, դրանից այն կողմ ես չեմ պատկերացնում ավելի մեծ փիլիսոփայություն, ավելի հզոր միտք, որովհետև բաներ, հա, մեզ համար բան դա արդեն միտքն է, թարգմանել են ռուսներեն, ասենք սլովա, խոսքը չէր, բաններ, այսինքն հայկական թարգմանությունը շատ ավելի մոտ է իրականության, որտեղ միտքն է ստեղծում ամեն ինչը, հա, այսինքն մտքով պետք է։ Բայց գիտեք, այդ բան բառի մեջ էլ հետաքրքիր նյուանսներ կան թարգմանության այդ տարբերակի մեջ։ Ես գրել եմ 7 տարբերակ եի գրել, որ որի մեջ կարող է եւ գործը մտնել, որովհետեւ պետք է իմանալ ունի վերջը։ Այո, ինքը որովհետեւ չի կարելի բառը մի ձև, որ մենք հարուստ լեզուն ենք, դրա համար բանի տակ մենք մի քանի ամեն ինչ ենք մտցրել, պաստորեն։ Բաների սկզբան, այսինքն լավագույնը սկզբից էր։ Այո, մենք պետք է զգուշ լինենք մտածելուց, զգուշ պետք է լինենք խոսալուց, որովհետեւ դա նյութականացվում է։ Միգուցե մենք չենք տեսնում, բայց ինքը նյութ է։ Եթե մենք հիմա բոլորով չար մտքեր ունենանք, բնականաբար չխարություն կգա։ Բնական է։ Առողջ վախի մեջ եք։
ձեր վախը առողջ վախ է։ Ես մի անգամ այն աշխարհ գնաց եկա, ոչ բանից չեմ վախենում։ Ես վախենում եմ, որ մենք ինքներս մեր տեսակը որպես տեսակ։ Ինչ ասել է գնացիք եկակ, նախ հասկանանք այդտեղ ինչ եք ակնարկում։ Կլինիկական մահ եք տարել։ Եվ ինչ տեսակ։ Ոչ մի բան։ Ոչ մի բանն էլ է հարաբերական։ Չէ, բնականաբար կարևորը հոգեվիճակն է, կարևորը որ դու հասկանում ես ինչ է դա իրանից ներկայացնում, երբ որ գալիս ես, զգում ես որ այն վիճակը շատ ավելի ձեռնտու վիճակ է, որտեվ ոչինչ չկա, հա, կամ ամեն ինչ չկա, որտեվ այդ ոչինչը չկա, ամեն ինչի մեջ է, միայն պետք է զգաս։ Երբ որ գալիս ես, ասեն, ինչ գիտելիքով վերադարձակ այնտեղից։ Միայն մի բանով, ինչքան կարող ես, այսինքն, եթե քեզ տված է որոշակի ինչ-որ կյանքի հատված, դու պետք է միայն և միայն քո տեսակին ծառայես, քո տեսակին, մարդուն, մնացածը սուտ է, որևէ բան։ Մենք միայն պետք է մեր տեսակը պահպանենք, այլապես էդ էլ չենք ունենալ։ Չես կարող դա բացատրես բարերով վերարտադրել։ Վերարտադրես, դա հոգեվիճակ է, որը որ իհարկե, որ ասում են աստվածային վիճակ, բան, իսկ ոչնչում ես, ոչ բան, բայց ամեն ինչ քո մեջ է, ամենը բարձրացակ վիճակի մեջ ես, բայց այդ հետաքրքիրը, որ այդ ձևի մեջ դու մեկ էլ մի անգամից, որ ասենք, քեզ հետ են բերում, դու նայում ես, սկսում ես ինչ-որ երեխայի նման ուրախանալ, հետո սկսում ես գիտակցել, հասկանալ, որ այդ ամեն ինչը տրված է, ու նորից գալիս ես նրա համար, որ գործանես։ Գերագույն հաճույքը, երևի հետոիննա։ Հետոիննա։ Այ հիմա ասեմ, այդ թո չզարմանան, իրոք այ չարչարվել, տանջվել, զրկանքներ կրել հանուն նրա, որ մենք մեր տեսակը պահենք եւ տանենք հավիտենություն։ Հենց դա է։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, հիշեցնեմ, որ ՎՄ ռադիոյի աշխարհայաց հաղորդաշարի տաղավարում երգիծանկարիչ Սուքյաս Թորոսյանն էր, նրա հետ զրուցեց Արաքս Պողոսյանը։ Հարգելի ընկերներ, ՎՄ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից, հեղինակ Արաքս Պողոսյան։